Ողջույն բոլորին, շատ ուրախ եմ, որ միացաք իմ ալիքին։ Այսօր ձեզ հետ միասին ուզում եմ պատվերներս տեսնել, Ֆաբերլիկի իմ հերթական պատվերս է եկել, հինգերորդ պատվերն է, այստեղ մի քիչ քիչ է իմ պատվերներս, բայց մի խոսք մի քիչ հետաքրքիր բաներ կա։ Չորրորդ կատալոգից եմ ես պատվերներ կատարել, այնց սկսենք։ Սկսենք, մի քիչ աղմուկը շատ-շատ է։ Ես այսպես պոմպ եմ պատվիրել։ Սա շատ հարմար է ամանի հեղուկի կամ, չգիտեմ, ինչ որ այլ բանի է հարմար, շատ հարմարի բան է, այսպես հարմարավետ պոմպ է։ Կփորձենք միասին, կտեսնենք ինչ պոմպ է, ինչ տեսակի է։ Անցած անգամ ես դրանից էլի էի պատվիրել, ամանիս հեղուկի վրա եմ դրել, սա իմ կտրոնն է, այստեղ թողնենք։ Պատվիրել եմ, այստեղից հանենք, որ չաղմկենք։ Պատվիրել եմ այսպես նվերի տուփ, այսպես անեմ, որ երևա, նվերի տուփ եմ պատվիրել, հիմա միասին այսպես կպատրաստենք, այսպես խնդրեմ, շատ գեղեցիկ հարմարի նվերի տուփ է, այսպես շատ հարմար, գեղեցիկ, այստեղ կարող եք դնել ձեռքի հեղուկ, ինչու չէ նաև օծանելիք, հիմա կփորձենք միասին, կտեսնենք, ես այստեղ ունեմ օծանելիք, տեսնեմ, տեսեք, շատ, հիմա ես ձեզ ցույց տամ, շատ հարմար ու լավ խորն է ինքը, ու ասեմ, որ որակը շատ լավն է, շատ ամուր թղթից է պատրաստված, այստեղ այսպես շատ, շատ լավն է, իմ դուրս եկավ, շատ ընտիր որակով, այստեղ այսպես դնեմ, որ երևա։ Շատ լավ որակով թուղթ է։ Հաջորդը ես պատվիրել եմ այսպես լենտերի հավաքածու, այսպես պիտի բացեմ, պատռեմ, որ երևա 100 հատ։ Սա այս գույնի է, ինքը բաց ֆիոլետովի գույն է, անցած անգամ ես պատվիրել էի սպիտակը, այս անգամ հիմա կչափենք, նույն չափն է, բայց սպիտակը ավելի նուրբ է ու բարակ, քան այս ֆիոլետովին ավելի հաստ է։ Հաստ, չգիտեմ, չէ, շատ լավն է, վատը չի, ֆիոլետովի ու սպիտակի, ես անկեղծ ասած ուզում էի, որ սա սպիտակը լիներ կարմիր, բայց մի խոսքով, ինչևիցե։ Չէ, շատ լավն են այս անգամվա իմ պատվերներս, խնդրեմ, այսպես լենտերի, ահա, այսպես անեմ, որ սա էլ պետք չի մեզ, այսպես գեղեցիկ լենտերի հավաքածու է, չէ, շատ լավն են, անկեղծ ասած, շատ որակով, այսպես 100 հատ, սպիտակները 50 հատ են, իսկ ֆիոլետովիները 100 հատ են, իրանք շատ լավն են, որակով շատ լավն է, իրոք շատ լավն է, ամուր, ձիգ, շատ լավն է։ Կարելի է նվերի տուփը փաթեթավորել։ Ես ունեմ փաթեթավորելու, պատրաստելու բոքս, ծննդյան բոքս ունեմ ես պատրաստելու։ Երևի չէ, ծննդյան բոքսը երևի այսպես փաթեթավորեմ, որովհետև շատ գեղեցիկ տեսք կունենա։ Խոսքով տեսնեմ, փորձենք։ Ոյ, կներեք, արտիկուլը չասեցի։ Նվերի տուփի արտիկուլը 78 18 18, իսկ լենտերի արտիկուլը, հիմա ես ձեզ ասեմ, 76 176 100 հատ։ Մեկ էլ այս պոմպի արտիկուլը ասեմ։ Պոմպը իմ դուրս եկավ, պոմպը շատ լավն է, ամեն ինչին պոմպը կարող ես օգտագործել, ամեն մի տեսակի, պոմպի արտիկուլը 11 175։ Շատ լավն է ինքը, շատ որակով պոմպ է, միջայլոց։ Մի խոսքով, սիրելիներս, այսքանն էին իմ պատվերներս, այսօր մի քիչ քիչ խոսեցինք, քիչ էր իմ պատվերներս, ընդամենը 3 պատվեր էր, վեցերորդ անգամ եմ չորրորդ կատալոգից պատվերներ կատարում, Չէ, ներողություն, 5-րդ անգամ։ 5-րդ անգամ, կներեք, 6-րդը դեռ չի եկել, 5-րդ անգամ եմ պատվերներ կատարում։ Մի խոսքով, ովքեր որ գրանցված են, հաջորդ իմ պատվերներս, նախորդ իմ պատվերներս տեսած կլինեն։ Սա 5-րդ պատվերն է, չեմ սխալվի, չեմ սխալվում, 5-րդ պատվերն է։ Այնքան պատվերներ եմ գրանցում, սիրելիներս, այնքան գրանցումներ եմ անում, որ արդեն իմս եմ խառնում։ Իմ պատվերս եմ խառնում։ Այստեղ 3-ը իմ պատվերներս են։ Շատ լավ որակի ամեն ինչը, ապրեն մեր ընկերությունը, սրտիկներ ձեզ, շատ լավն է։ Մի խոսքով, շատ շնորհակալ եմ, որ միացաք իմ ալիքին, շատ շնորհակալ եմ, որ ինձ դիտում եք, մեկնաբանություններ եք գրում, ինչու՞ չէ նաև, ես բոլորիդ մեկնաբանությունները տեսնում եմ, պատասխանում եմ։ Հավանեք իմ տեսանյութը, բաժանորդագրվեք, քանի որ ես ունեմ դեռ շատ ու շատ հետաքրքիր այլ տեսանյութեր պատրաստած ձեզ համար, սիրելիներս։ Այսօր այսքանն էր, կհանդիպենք, բոլորիդ պաչիկներ ու սրտիկներ։